Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում Ռավիոն է, տաղավարում զրուցակիցս ազգային ժողովի Հայաստան խմբակցության քարտուղար, հայեգապողական դաշնակցության Գերագույն Մարմնի անդամ Արծվիկ Մինասյանն է, շնորհակալ եմ, պան Մինասյան։ Շնորհակալ եմ, հարգելի։ Պան Մինասյան, այսօր լրանում է Արցախի շրջափակման 44-րդ օրը, 44 օր է, 120,000 հայ ապրում է ադրբեջանական շրջափակման ծանր պայմաններում, հայաստանյան իշխանությունը, որը ընդունել է կառավարության ծրագիր, ընդունել է ազգային անվտանգության ռազմավարություն, խոստանալով լինել Արցախի անվտանգության երաշխավորը, այդ իշխանությունը Արցախում ապրող կապույտ անձնագիր ունեցող հայերի փրկության հույսը կապում է բացառապես միջազգային հանրության հետ։ Եթե դառնանք վերջին իրադարձությունը, օրինակ, երեկ Բրյուսելում արտգործնախարար Արարատ Միրզոյանն է հանդիպել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ, քննարկել են Լաչինի Միջանցկի փակման հարցը, դրա հետևանքները։ Առհասարակ միջազգային հանրության ճնշմամբ հնարավոր է Ադրբեջանին ստիպել, որպիսի բացի Արցախը մայր Հայաստանին կապող միակ ճանապարհը։ Ակնհայտ է մեկ բան, որ ցանկացած գործողություն, եթե դու որպես երկիր, որպես պետություն պետք է ձեռնարկես, ինքը պետք է համակարգային լինի, միայն դիվանագիտական ճանապարհը չէ, նաև քո ինքնին ռեսուրսը և քո կազմակերպված ուժն է։ Հայաստանի Հանրապետությունը ծնունդ է Արցախյան շարժման։ Մեր Հանրապետության անկախության ծննդյան վկայական իսկապես Արցախյան ծագում ունի։ Եվ 88 թվականի վերսկսված Արցախյան շարժումը բերեց 91 թվականի Հայաստանի անկախության ճանաչմանը և անկախության հռչակագրում ուղիղ նշումով այն մասին, որ մեր ազգային նպատակը Արցախի և Հայաստանի միացյալ պետություն լինելն է։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը իր Արցախ աշխարհով միասին, որպես միջանկյալ քայլ դրված էր Արցախի միջազգային ճանաչումը, անկախության ճանաչումը, որից հետո պետք է իրականացվեին հաջորդ քայլերը։ Բայց ամենակարևորը այս ողջ գործընթացում ամենահիմնական հարցը և ամենահիմնական առաքելությունը Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և Արցախի ժողովրդի անվտանգության, անկախության երաշխավոր լինելն էր։ Իշքան էլ փորձեն կոկորդ պատրել միջազգային դիվանագիտական հարթակում Հայաստանի Հանրապետության այսօրվա ազգադավ իշխանությունները, ոչ մի արժեք չունի դա, եթե դու որպես պետություն չես ձեռնարկում գործողություններ։ Իմ ասած գործողությունը չի վերաբերում միայն և բացառապես, ասենք, կոչեր, հորդորներ և միջազգային կառույցների դռները փակելու, նայում միջազգային կառույցների դռները փակելու։ Իմ ասած գործողությունը նաև ենթադրում է ինքնապաշտպանության ուժերի ակտիվ կազմակերպում և համարժեք գործողություններ։ Իրենք դրա պատասխանը ունեն, ասում են, դուք ձեր այդ կոչերով մեզ մղում եք պատերազմի, դա եք ուզում, պատերազմ։ Ուրեմն պատերազմի հրձիկը իրենք են եղել, իրենք փորձել են հայոց թիվ 1 անվտանգության երաշխավոր բանակը ջլատել, ջարդել, ավիրել, ու հիմա փորձելով իրենց այս հանցագործությունը թաքցնել, հաջորդ քայլն են դնում, հա, հաջորդ քայլն են անում, մեզ մեղադրում են, ասում են, ձեր այդ կոչերով դուք պատերազմ եք հրահրում։ Մեկը չկա արդյունող Նիկոլ Փաշինյանին, այդ որ ձեր, ինչ եք ոշում, հանգստյան վայրը կամ նստավայրում, որ մտել էին, ավիրել էին ենթադրյալ հանցագործները, այսինքն դուք մտածում էիք, որ ուղակի բանակցություններով կամ կոչերով, հորդորներով նրանք պետք է դուրս գան, թե պետք է ուժ կիրառվել։ Կիրառվեց ուժ։ Կիրառվեց ուժ, այսինքն համանման վարկագից, եթե թշնամին Ադրբեջանը իրականացնում է, ձեզ թվում է, թե ձեր բարի ժպիտով, ձեր հորդորներով միջազգային հանրության պետք է իրականացնեն այդ գործողությունը։ Ասում է, չունեմ ուժ կիրառելու հնարավորություն, հարգելի դիմադիրներ, հիշեք, պատերազմից ընդամենը 2 տարի է անցել։ Եթե չունի ուժ կիրառելու, ի՞նչ են անում, այսքան ներքին զորքերի, ներքին գործերի, կարմիր սև ու բազմագույն բերետների առկայությունը և անվտանգության են ուժերը, որոնք այսօր Հայաստանի Հանրապետության ներսում, մայրաքաղաք Երևանում, գիշեր ու զոր, միլիարդավոր դրամներ ծախսելով, մահու սարսափեն տարածում մեր քաղաքացիների շրջանում։ Դրա պատասխանն էլ ունեն, ասում են, Հայաստանի ներքին քաղաքական կյանքի կայունությունն են ապահովում, որ դուք որպես ընդդիմադիրներ սասանեք։ Եթե մենք ուժի գործադրմամբ սասանող լինեինք, վաղուց էինք սասանել,
Ոչ այդ կարմիր ու սև ու բազմագույն բերետները կարող են խանգարեն, ոչ բան։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետության Հանրապետությունում ցանկացած գործողություն ինքը պետք է տրամաբանական եւ շարունակական լինի մեր ազգային նպատակների իրականացման, այլ ոչ թե մի ինչ-որ ճիվաղի հետևից ընկնելը, հա։ Եվ ամենակարևորը, այս մարդկանց թվում է, որ եթե իրենք իրենց անվտանգությունը երաշխավորելու համար այսքան ուժեր են կենտրոնացնում, մահ ու սարսափ են տարածում իրենց մի երթևեկության շրջանակում, իրենց թվում է, թե դա հավերժ է։ Եթե այդ վրեժխնդրությունը գա, գալու է, եւ անկախ մեզնից է գալու, անկախ ընդդիմադիր քաղաքական ուժերից է գալու, մի օր մեկ վերցնելու է դա անի։ Սա չի հնչի որպես իշխանության նկատմամբ վրեժխնդիր լինելու կոչ։ Ես ընդհանրապես ձեզ կարող են նաև ընդհուպ քրեական հետապնդման ենթարկել, պարոն Մինասյան։ Ամեն ինչի ընդունակ են, բայց ես ընդհանրապես իրենց տեղեկացնում եմ, եթե իրենց մտավախությունը դա է, որ պաշտպանվում են անվտանգություն, ախր դա երաշխիք չի, պատմությունն էլ է ցույց տվել, որ դա երաշխիք չի։ Հանձնվել է Թշնամուն Արցախի 10000 քառակուսի կիլոմետրը, 5000 հայորդի է զոհվել, շարունակական զոհեր ունենք 200 մինչև 40 զոհ սեպտեմբերի 12-13-ին, 15 զոհ օրեր առաջ ոչ մարտական պայմաններում, այն իշխանությունը, որը եկել է խաղություն բերելու կոչերով, բերում է միայն զոհեր, կյանքը ցույց տվեց, որ կարողանում է իր կենսունակությունը ապահովել։ Չի կարողացել ինքը, ես դրա համար եմ այդ օրինակը բերել։ Ինքն ինչ անում, իր կենսունակությունը, եթե տենց եք ձևակերպում, ուժային կառույցները դնում է իր տոտալ վերահսկողության տակ։ Ոչ մենակ տոտալ վերահսկողության տակ, նաև մահ ու սարսափ է տարածում, բայց ի վերջո սա մի օր վերջ է գալու, չէ՞։ Չի կարող սա անվերջ շարունակվել։ Մի հատ համաշխարհային պատմությունը նայեք, ավելի ուժեղ դիկտատոր է, քան թե չգիտեմ Պինոչետը կամ եւ այլ եւ այլը, նույնիսկ Հիտլերը, ավելի ուժեղ չի, չէ՞, դրանից։ Այսինքն մարդ պետք է ինչքան կարճ միտ լինի, որ մտածի անընդհատ այս անվտանգության ուժերով հնարավոր է պահել իրա միակ երաշխիքը, միակ հնարավոր տարբերակը, որ երկրում կհաստատվի այդ նույն խաղաղությունը, որ մենք կարողանանք ազգովի գոնային հիմնական ուժերով միասնական դիմադրել թշնամուն, մի տարբերակ կա, որ ինքը անկեղծորեն հրապարակային ներողություն խնդրի, սխալները ընդունի, նույնիսկ հրավիրի համահայկական կարևորագույն դերակատարություն ունեցող ուժերին, իր մեղքը ընդունելով հանդերձ, իր սխալներով ընդունելով հանդերձ, մի կողմ քաշվի, հնարավորություն տա, որպեսզի փրկվի։ Սա կլինի թե իր անձնական, թե իր խմբի խմբային անվտանգության ամենակարևոր ուղղությունը։ Պարոն Մինասյան, երբ ընդդիմությունը անընդհատ իշխանությանը հիշեցնում է, որ այ կա վրեժխնդիր լինելու զգացողություն հասարակության մեջ, եւ դա մի օր պայթելու է, եւ նաեւ կոչ է անում իշխանությանը գրել եւ հեռանալ, արդյոք այդ իշխանությանը անկյուն չի մղում, որ փաստորեն սեփական անձի անվտանգություն ապահովելու միակ տարբերակը մնում է իշխանությունը շատ պինդ պահելը։ Բացարձակ եւ ամենևին, մենք չենք ասում իշխանությունը հանձնեք մեզ, ասում եք գրեք, գնացեք, մենք ասում ենք շատ պարզ, մենք ասում ենք շատ պարզ բան, ասում ենք դուք սխալներ եւ թերությունները այնքան ակնհայտ են, հələ թողենք քրեայիրավական մեղադրանքը, արդյոք այն ամենայնիվ ձեր գործողությունները դավաճանություն են պետական, թե ոչ, իմ խորին համոզմամբ մասնագիտական գնահատումով առերևույթ պետական դավաճանություն են, բայց մենք նաև կողմ ենք, որ այս ամեն ինչը դատական համակարգով, օրինական արդարադատության միջոցով հաստատվի, ոչ թե ժողովրդական ճակատի միջոցով այդ արդարադատությունը իրականացվի։ Եվ երբ որ իրենք այս ամենին հակադրում են, այն փաստը, որ դուք մեզ մղում եք անգյուն, չեք տալիս հնարավորություն, լավ, այդ հնարավորությունն էլ է տրված, ի՞նչն է ձեզ խանգարում, որ օրինակ այդ առաջարկությամբ հանդես գաք։ Ասում է հարգելի ընդդիմություն, կարող եք եկեք ինձ հանեք։ Երբ որ ասում եք կարող եք եկեք ինձ հանել, չէ՞, երբ որ մի գործողություն է սեռնարկում, օրինակ խաղաղ ակցիա, դժգոհության կամ հանրահավաքի կամ երթի մի գործողություն, անմիջապես դրան հաջորդում է կամ դրան նախորդում է քրեական գործերի մի հսկայական շարան ու մեղադրանքների տարափ։ Բայց դուք ընդդիմություն եք, դրան պետք է պատրաստ լինեք։ Մենք ցենս տենես պատրաստ ենք, մենք ընկճվող չենք, հիմա 150 քրեական գործով տարբեր անցիկ մեղադրյալի կարգավիճակ ունեն, բազմաթիվ մեր ընկերներ անցել են զնդաներում փակված լինելու ճանապարհը, այդ ընթացքը անցել են, մենք ընկճվողը չենք, բայց խնդիրը ուրիշ բանի մեջ է։ Արդյոք դրանով մեր հայրենիքի վերքերը լավանում են,
Սա է, որ ընդդիմությունը օրինակ գիտակցում է, մենք գիտակցում ենք, որ անվերջ արճակատումը չի կարող բերել հայրենիքի փրկության։ Իշխանության հետ։ Իշխանության հետ եւ այն մարդկանց հետ, ովքեր որ պաշտպանում են իշխանությանը։ Այսինքն կարող է գալ մի պահ, որ ընդդիմությունը նաեւ փորձի գնալ երկխոսության։ Դες երկխոսություն բառը այստեղ սխալ են կալվում, հա։ Երկխոսությունը ես բանաձևումը տվեցի, որ իշխանությունը ինքը պիտի ընդունի իր սխալները, իր թերացումները, իր մեղքը եւ հրավիրի համահայկական ազգային ինստիտուտների հետ քննարկումներ, դա եկեղեցի է։ Պարոն Մինասյան, չի անում, դա որքանով է ռեալ ակնկալվի։ Եթե չի անում, երկխոսություն բառը այստեղ կամ քննարկման նստել սեղանի շուրջ իրենց հետ դառնում է անիմաստ։ Մնում է հաջորդ տարբերակ՝ գնալ եւ հեռացնել, իշխանությունը վերցնել։ Մնում է մի տարբերակ՝ գնալ եւ հեռացնել։ Մենք որպես ընդդիմություն ընդունել ենք եւ որդեգրել ենք այդ ճանապարհը, համաժողովրդական ընդվզման ճանապարհը։ Այո, ցավոք մեզ չի հաջողվել առեսօր գեներացնել այնքան քաղաքացիներ, այնքան հայրենակիցներ, որոնք ծով ալիքի նման հավաքվեն եւ քշեն այս իշխանությանը։ Չի հաջողվել տարբեր պատճառներով, սկսած ես անկեղծ եմ ուզում նաև ձեր եթերում լինել, հա, սկսած նրանից, որ անձնական, անհատական հատկանիշներով պայմանավորված առաջնորդի պահանջից ավարտված խմբային ինչ-որ շահերով։ Այո, չի հաջողվել, որովհետև մարդկանց մեզ չենք, մենք չենք կարողացել մարդկանց ցույց տալ, որ սա իշխանության կռիվ չէ, աթոռի կռիվ չէ, ավելի ճիշտ։ Եթե չեք կարողացել միջև հիմա անել, դա չի նշանակում, որ դուք դիմադիրներդ, որ ասում եք երկիրը կանգնած է պետականության կորցանման եզրին, այդ կորցանման համար կրում եք նաև պատասխանատվություն։ Իհարկե կրում ենք պատասխանատվություն։ Ես դրա համար էլ մենք այն ցավը, որը որ այսօր յուրաքանչյուր այսօրվա վիճակով ապրող հայը կա, որը հասկանում է, թե ինչ է կատարվում եւ գիշերները չի քնում, նույն վիճակում ընդդիմադիր առաջնորդներն են, ընդդիմության եղած մարդիկ են, բայց խնդիրը հետեւյալն է, որն է բանաձևը, որ մենք կարողանանք այս վիճակից դուրս գալ։ Ասում են քաղաքական էլիտան դուք եք, ընդդիմադիր էլիտան դուք եք, դուք որոշեք որն է բանաձևը։ Պետք է փոխել առաջնորդին, փոխեք առաջնորդին, պետք է ընտրել այլ մարտավարություն, ընտրեք այլ մարտավարություն, բայց գործեք։ Տեսեք, ասում են փոխեք առաջնորդին, ասում ենք առաջնորդին անուն տվեք, հավաքվեք ժողովուրդ, հրավիրում ենք հավաք, հավաքվեք, ասեք այս մարտը առաջնորդ լինի, կամ եթե կա բնատուր տաղանդ ունեցող մեկը, որը տունը նստած այսօր առաջնորդ է, բայց մենք որևէ մեկը ստեղյակ չենք, թող ելնի հայտարարի, իր ծրագրերը ներկայացնի, մենք ամեն ինչով աջակցենք իրեն։ Մենք չենք սահմանափակվել միայն մեր ցուցակի առաջին համարով կամ մեր ֆրակցիայի դերակատարություն ունեցող անձանցով, ոչ, մենք ասում ենք, դրա համար ենք ասում, ասում ենք, սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, սա համահայկական հարց է, ազգային հարց է, այստեղ չկա առաջնորդ անձ, այսպես սրբացված կամ չգիտեմ ինչ արված երկրպագուի տեղ երկրպագված անձ, որ ասենք վայ միայն իր շուրջ են համախմբում։ Այսինքն Հայաստան դաշին քառհասարակ կարող է դիտարկել Ռոբերտ Քոչարյանին ոչ առաջնորդի դերում։ Մենք այս պահիդրությամբ Հայաստան որպես խմբակցություն, նախ Հայաստան դաշինքի շրջանակներում մեկ ուժ, այո, դուրս եկավ։ Դուրս եկել խմբակցությունից, բայց մենք նույն նպատակների շուրջ ենք համախմբված։ Բայց մենք նույնիսկ այդ հարցադրումը չենք դնում այսօր։ Ինչու, օրինակ ձեզ չի հետաքրքրում, կարող է Ռոբերտ Քոչարյանը համաձայնել չլինել ձեր մեծ դաշինքի ղեկավար, փոխվի ձեր դաշինքի ղեկավարը, առաջնորդի դեմքը, անունը, ազգանունը, գուցե իրավիճակը։ Եթե խոսքը վարչապետի թեկնածուի մասին է, դե բնականաբար, այո, վարչապետի թեկնածուի հավակնության մասով ընտրություններից հետո որևէ մեկը չի հայտնել, չէ՞, մեր դաշինքից։ Մենք չենք ասել, չէ՞, անպայման պետք է Ռոբերտ Քոչարյանը լինի։ Չենք ասել, չէ՞, այդպեսի բան։ Մենք ասել ենք ցանկացած անձ, ով ի վիճակի է Հայաստանի այսօրվա ստեղծված Արցախի շուրջ ստեղծված այս իրավիճակում համախմբի հանրությանը, մենք էլ մեր ռեսուրսները ամբողջությամբ օգտագործենք։ Իսկ երբ չեք ասում, պրոցեսը չեք երկարաձգում։ Շատ հետաքրքիր հարցադրում է, որովհետև մեզ անդադ մեղադրում են, ասում են, ինչի անձի անուն չեք տալիս։ Մենք ունեցել ենք նախընտրական շրջանում ցուցակի գլխավորող, հա, Ռոբերտ Քոչարյան, Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան, ով ի դեպ նաև Հայաստանից դուրս համարվում է այսօր Հայաստանի քաղաքական կյանքի ամենաբարձր քաղաքական գործիչներից մեկը, եթե ոչ առաջինը, ապա լավագույն երրյակում գտնվող անձ, ում հիմա նաև մեղադրում են լռելու համար։ Ամեն ինչում կարան մեղադրեն, որովհետև հիմնազուրկ բաներ, մեղադրանքներ շատ են հնչում, բայց տեսեք, նույնիսկ այդ պարագայում մենք ասում ենք, լսեք, սա անձնական ամբիցիայի հարց չէ,
Եթե մեզ հաջողվեր 21 թվականի ընտրություններում վերցնել իշխանությունը, ակնհայտ է, որ վարչապետը Ռոբերտ Քոչարյանն էր։ Բայց քանի որ հասարակությունը տարբեր կեղծիքների նաև հետևանքով ընտրել է այսօրվա քաղաքական մեծամասնությանը, նշանակում են դիմությունը չի կարող մեկ ուժով, մեկ անձով բերի լիդեր, բերի վարչապետ։ Նշանակում են դիմությունը եւ հասարակության հատվածը, որը որ ժամանակին թեկուզ գնացել է սրանցը քվեարկել, հա, այս իշխանությանը քվեարկել, բայց հիմա փոշմանել է, իրանք պետք է տեսնեն այսպես կոմպրոմիսային լուծում։ Ինչու չեն տեսնում դա, ասում են, ընդդիմադիր դաշտը միատար չէ, ընդդիմադիր դաշտը չի ձևակերպել միջև հիմա մեկ ընդհանուր ազգային օրակարգ, դրա համար էլ դուք երանելի ընդդիմադիրներ եք Փաշինյանի իշխանության համար։ Ազգային օրակարգ իրականում ձևակերպված է, Արցախի եւ Հայաստանի անվտանգությունը մեր ժողովրդի գոյաբանական պայքարն է, սա է ազգային մեր օրակարգը եւ այս կետից դուրս որևէ այլ բան մեր համար գոնը այս պահին ընկալելի չէ։ Խոսքը չի գնում սոցիալ, կենցաղ, տնտեսական, տարական հնարավորությունների կամ բանի մասին, դրանք բոլորը հածանցվում են այս ամենից, հա։ Ասենք իշխան ուզում ես լավ ճանապարհ կառուցի, բայց եթե քո անվտանգությունը երաշխավորված չէ, որևէ մեքենա այդ ճանապարհով այո չի գնա։ Ավելին, այդ ճանապարհը վաղը կանձնես թշնամուն, ինչպես որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը քանի հազարավոր կիլոմետր ճանապարհներ հանձնեց թշնամուն։ Եվ նախկիներին մեղադրում է թալանի մեջ։ Եվ նախկիներին մեղադրում է թալանի մեջ, նախկիներին մեղադրում է անարդյունավետ միջոցները ծախսելու մեջ, հիմա էլ նորից էլի նախկիներն են մեղավոր, որ բանակում այս այլանդակ վիճակն է տիրում, թեև իրենք արդեն 5-րդ տարին է գալիս, որ իշխանություն են։ Ցանկացած նախագահի կառավարման շրջան եթե վերցնեք, արդեն կես այդ նախագահական շրջան անցել է։ Մարդիկ արել են, ի՞նչ են բերել, դժբախտություն, կոտորած, մահ, սարսափ ու ամեն օր նույն բանը կրկնվելով։ Հետևաբար մեր պատկերացումը այս առումով հետևյալն է, ընդդիմությունը չպետք է եւ չի անում այնպիսի քայլեր, որոնք որ վանեն հասարակությանը իրենից։ Ես նորից չկրկնվեմ, բայց այս բանաձևը ասեմ, եթե մեզ հաջողվեր 2021 թվականին այնքան ուժ ունենալ, որ գալ իշխանության, արդեն վարչապետի հարցն էր լուծված, ամեն ինչն էր լուծված։ Եթե մեզ չի հաջողվել, նշանակում են դիմադիր դաշտում կամ Հականիկոլ դաշտում գործող բոլոր ուժերի համար կոմպրոմիս պետք է լինի։ Այդ կոմպրոմիսը չի կարող, ասենք, մենակ մեր առաջադրած դաշնակցական կամ Հայաստան դաշինքի առաջնորդով լինի, չէ՞։ Դա պետք է հասարակությունը գա համախմբվի անձի կամ որ իմ պատկերացումն է եւ կարծում եմ այդ պատկերացումը կիսում են շատերը, դա չպետք է լինի մեկ անձ, դա պետք է լինի համախոհների մի կազմ, որոնք առանձին որևէ մեկը առանձին որոշում կայացնելու իրավունք չպետք է ունենա, հատկապես անվտանգության հարցերով։ Կարող է լինել ներկայացուցիչ այդ կազմի, ով կկատարի կամ կներկայացնի այդ կազմի որոշումը, բայց այդ կազմը պետք է իր մեջ ներառի մեր գիտական ոլորտի, մեր կրոնական ոլորտի, մեր ազգային կենտրոնների ներկայացուցիչները, մեր քաղաքական դաշտի ներկայացուցիչները, այսինքն մեր ամբողջ համահայկական ռեսուրսի ներկայացուցչական կազմը պետք է լինի։ Պարոն Մինասյան, դուք չունեք մտավախություն, որ դուք կշարունակեք պարբերաբար այդ խոսել, թե ինչ է պետք անել, բայց գետնի վրա հասարակությունը գործողություն չի տեսնի եւ այս իշխանությունը կշարունակի պաշտոնավարել, գուցե այսպես գնա երրորդ անգամ էլ վերընտրվեն։ Հիմա ձեզ մեղադրում են հերթական անգամ, ասում են 15 զոհ ոչ մարտական պայմաններում, եթե Նիկոլ Փաշինյանը լիներ ընդդիմադիր պատգամավոր, ինչ կաներ Փաշինյանը որպես ընդդիմություն եւ ինչ է կանում դուք հիմա որպես ընդդիմություն։ Տեսեք, դա հերթական սոպեստությունն է, այն ինչ որ մենք արել ենք մինչեւ նախնորդ տարին, երբ որ մեր խմբակցությունը այցելեց բավականին մեծ թվով զորամասեր։ Մենք այդ զորամասերում տիրող այլանդակ վիճակների մասին չբարձրաձայնեցինք, չխոսեցինք, որպեսզի մարդկանց մոտ չառաջանար այդ վատ պատկերացումը, բայց նաև գրավոր բոլոր խնդիրների մասին պատրաստվում ենք ներկայացնել սրանց, այդ թվում նաև այս նույն ծանր պայմանների առկայության մասին։ Բայց 15 զոհի պայմաններում, օրինակ, ինչ էին պատկերացնում, որ ընդդիմությունը պետք է աներ։ Մենք հայտարարությամբ գնահատել ենք իշխանության անպատասխանատու վարքագիծը և մատնանշել ենք այս ամենը։
Եթե խոսքը գնում է ֆիզիկական ուժի գործադրման մասին, որտեվ այլ բան, օրինակ հանրության այս խոսքերի մեջ ես չեմ տեսնում։ Ասենք ֆիզիկական ուժ գործադրեք, իշխանությանը հեռացրեք։ Շատերն են ասում, ես բաց տեքստով եմ ուզում ասել, շատ շատերը հանրության մեջ այսօր դաշնակցությունից պահանջում են նման վարկագիծ։ Ասում են հանրության մեջ ցասում կա, այդ ցասումը վերածեք գործողության։ Շատ լավ, դեր որ օրվա անդիմադիրնեք, որ դա չանեք։ Ճիշտ է, դրա համար է գործողության վերացելու համար հրավիրում են հարավակ, ասում են այդ ձեր կողմից նշված հայտնի անձանցից մի քանիսը, ասում են ինքը ֆանարիկներով քաղաքում պիտի պտտվենք։ Չէ, բա պիտի նստել հերոստատեսության դիմաց եւ անընդհատ քննադատել ընդդիմությանը։ Իսկ իրենք ինչ են արել ընդդիմության ուժեղացնելու համար։ Ինչ են արել, բաց ընդդիմությանը հարվածելուց։ Ինչ են անում։ Թողել են իրենք առաջնորդեն։ Թողել են մի օր հրավիրեն հանրահավաք, մենք էլ գնանք կանգնենք կողքին։ Ասում են դաշտը մոնոպոլիզացրել եք, թույլ չեք տալիս։ Ինչո՞ւ։ Թույլ չեք տալիս։ Ինչո՞ւ են մոնոպոլիզացրել, էլի։ Իրանց թվում է, թե մանդատները իրանց մենք ենք խլել։ Սխալվում են, չարաչար սխալվում են։ Իրանց թվում է, թե որ իրանց ծաղկավոր շորերով հակազ նստած եթերից լուտանքներ են թափում ընդդիմության վրա, դրանից հասարակություն ավելի արթնանում եւ Նիկոլին քշելու ցանկությունն է մեծանում, թե հակառակը, թե հիասթափությունն է ձևավորվում հակա Նիկոլ զանգվածին։ Իսկ ձեր գործողություններով հիասթափությունը չի մեծանում։ Գուցե մեծանում է, բայց գոնե մենք անկեղծ ենք մեր գործողություններում, մենք չենք ասում այս իշխանությունը միայն մերն է, այս աթոռը միայն մեզ պետք է լինի, միայն ես պետք է ստեղ լինեմ, ոչ, մենք ասում ենք գլխավոր խնդիրը եղել է եւ կա, Նիկոլիզմի քոքը կտրել է այս երկրից։ Ասում եմ, միչեր ձեր այդ ծրագիր իրականացնում եք, Նիկոլ Փաշինյանն է մաշեցնում ընդդիմության քոքը։ Շատ հնարավոր է, որ Նիկոլ Փաշինյանը ձգտում է եւ իրականացնում է շատ բաներ, ու պատահական էլ չէ, որ հիմա հերթական հարցակումն է կազմակերպել ապորինի քրեական գործերով, պատգամավորներին անձեռնմխելիությունից ձերկելու հարց, այո, ուսանողներին մեկուսացնելով, կալանավորելով, պատգամավորների նկատմամբ անձեռնմխելիության ձերկելու գործողություններ, գործընթացներ սկսելով, սա կարող է լինել եւ լինում է այն ժամանակ, երբ որ հասարակությունը ընդդիմության հետևից չի գալիս, այն հասարակությունը, որը ունակ էր ի վիճակի էր քշելու այս իշխանությունը։ Ես չեմ ուզում մեղադրել հասարակությանը։ Ես նորից եմ ասում, գլխավոր համանային դեպս մեղավորները էլի մենք ենք, որ չենք կարողացել հանրությանը համոզել այդ հարցում, հիմնավորել այդ հարցում, բայց ես նաև համարժեք մեղավոր եմ ճանաչում այն անձանց, ովքեր կեղծ ընդդիմադիր են հանդես գալիս։ Թող նրանք ավելի լավ հայտնվեն Նիկոլի կողքին, հրապարակային խոսեն Նիկոլին օգնելու մասին, քան թե այսպես ասած ֆիկցիա ձևով հայտնվել են ընդդիմադիր դաշտում, հարվածում են ընդդիմությանը, թուլացնելով ընդդիմությանը ու ըստ էության պաշտպանելով Նիկոլիզմին կամ հայրենադավներին։ Այ սրանք վտանգավոր երևույթ է։ Կարող են շատերը մեղադրել մեզ, չգիտեմ, վճռական չլինելու մեջ, չգիտեմ, այն կարևոր պահերին ինչ որ մի բան հաշվարկելը, սխալ կատարելու մեջ։ Ոչ թե հաշվարկը սխալ կատարելու մեջ են ընդդիմությանը մեղադրում, այլ ասում են դուք տարատեսակ քրեական գործերով կաշկանդված եք, դուք հաճախ նաև իշխանության հետ գնում եք գործարքների, դա է պատճառը, որ դուք ռադիկալ գործողությունների չեք գնում։ Օրինակով։ Եվ ռադիկալ գործողություն ասելով ինչ են հասկանում։ Այ հենց ես ինչ եմ ասում, անկեղծ խոսենք, հա, շատ շատերը այսօր հանրության մոտ պատկերացնում են, որ ֆիզիկական ուժի գործադրումը միայն պետք է դաշնակցություն անի։ Եթե դուք այդքան ազգային եք, այդքան հայրենասեր եք եւ պատկերացնում եք այդ գործողությունը ու վաղվա Հայաստան այդ գործողությունից հետո, ինչի՞ ինքներդ չեք անում։ Որևէ մեկը թող չմտածի, թե դաշնակցությունը օրինակ թշնամիների նկատմամբ այնպես հանգիստ նստած է։ Այդպես չի։ Դա այդպես չի։ Բայց մյուս կողմից պահանջել գործողություն, ակտիվ գործողություն, չգիտեմ, մեկ-մեկ էլ ասում են, վճռական գործողություն, այս պահին պետք է գրոհեի կեսի վերցնենք։ Նպատակը ո՞րն է։ Նպատակը ընդամենը այդ պահին ուժեղ տղա Երևանն է, թե նպատակը ազգային քոխնդիրը լուծելն է։ Իմ համար գլխավոր նպատակը, որ այս իշխանությունը ի վերջո գոնե այն հատվածը, որը որ հանցավոր համաձայնության մեջ չէ, հայրենիքը հանձնելու հայրենադավության ծրագրի մեջ, իրենք գոնե գիտակցեն, հասկանան եւ կանգնեն կամ
ազգային ուժերի կողքին կամ ներսից իրականացնեն այդ փոփոխությունը։ Կա այս իշխանության կազմում մի հատված, որը հանցավոր համագործակցության մեջ չէ հայրենիք հանձնողների հետ։ Ես կարծում եմ կա։ Ես կարծում եմ կա, պարզապես հարցը հետևյալն է, ինչպես անել, որ իրենք կարողանան գնալ այդ գործողությանը, նկատի ունեմ կատարել իշխանության մեջ այդ փոփոխությունը, բերել իշխանության գոնեն հատվածին, որը որ ի վիճակի ունակ է հայրենիքը պաշտպանելու կոնցեպտը տեսնելու և դուրս վռնդելու սրանց։ Որտև շատ հաճախ, օրինակ հանրության ճնշող մեծամասնությունը, որոնք պաշտպանում են Նիկոլ Փաշինյանի ռեժիմին, չէ, իրենց թվում է, թե վրեժխնդիր ենք մենք լինելու, եթե գանք իշխանության այն մարդկանց հանդեպ, ովքեր որ ընտրել են Նիկոլ Փաշինյանին։ Եվ այս վախը այդ մարդկանց մոտ ստիպում է նորից գտնվել Նիկոլ Փաշինյանի ռեժիմի կողքին։ Ինքնապաշտպանական բնազդից ելնելով։ Ինքնապաշտպանական բնազդ, դրա համար շատ կարևոր լուծումներից մեկն էլ հետևյալն է, ինքներդ իրականացրեք այդ փոփոխությունը։ Եթե դուք մեր խոսքին չեք հավատում, որ չի լինելու վրեժխնդրություն, ինքներդ իրականացրեք այդ փոփոխությունը։ Այսինքն ձեր միջից ընտրեք այլ վարչապետի ձեր միջից ընտրեք մի մարդու, որը որ գոնե վիզը ծռած, անընդհատ զիջման, անընդհատ ազգին սենց նսեմացման տանելու ճանապարհը չի որդեգրի։ Ընտրեք ձեր միջից։ Է ոչ, իրենք են ընտրում, մեզնից էլ վախենում։ Ձեր այս առաջարկը նշանակում է, որ ունեք կասկած, որ ԿՊ-ն միատար չեն և ներսի շճակեր ունի։ ԿՊ-ն երբեք էլ միատար չի եղել։ ԿՊ-ն ունի միատարության մի հանցավոր խումբ, խմբակ, որը կարողանում է պահել մարդկանց տարբեր մեթոդներով, նյութական, սպառնալիքի տեսքով, գաղտնի տեղեկություններ տիրապետելու տեսքով, այսպիսի սխեմայով, բայցի վերջո գաղապարական կամ նվիրվածության ինչ-որ մի ծրագրի միասնականությունը ընտեղ չկա, չկա ընտեղ, ում թվում է, թե սրանք միասնական կուր համակարգ են, չէ, այդպես չի։ Կա մի անձ, Նիկոլ Փաշինյան, նրան սպասարկող մի քանի անձինք, որոնք որ այս ամբողջ թելերը իրենց ձեռքն են փորձում պահել, և կան այլախոներ, որոնք որ չեն համարձակվում ընդդիմանալ իրենց։ Ընդդիմությունը ԿՊ-ի այդ այլախոհների հետ կարողանում է աշխատել։ Թույլ տվեք փակագծեր չբացել, բայց նաև մեր պայքարը բոլոր ուղություններով է գնում։ Ես սենց ընդհանրական ձևակերպում տամ, էլի։ Եվ մեր համար գլխավոր խնդիրը նորից եմ կրկնում, ոչ թե անպայման և ամեն գնով մեր իշխանության գալն է, աթոռին նստելն է, ոչ ամենևին։ Նիկոլիզմի այս այլանդակ դրսևորումը չեզոքացնելը, վերացնելը, փոխելը։ Այսօր հայտնի դարձավ, որ քաղաքացիական պայմանագիրը ընդդիմադիր պատգամավորներին մանդատի ձերկելու հարցով սահմանադրական դատարան չի դիմի, ասում են վերադարձել եք խորհրդարան, աշխատում եք, հանգիստ գնացեք աշխատեք, դրանք ուզեմ անդրադառնաք և նաև Սերյան Օհանյանին անձեռնմխելիությունից ձերկելու հարցով գլխավոր դատախազը փետրվարի 7-ին կգա ազգային ժողով, կա մամուլում տեղեկություն, որ միայն Սերյան Օհանյանով չեն բավարարվի, այլ թեկնածուների հարցով ևս կգան ազգային ժողով։ Երկու իրադարձություն վերջից սկսեմ։ Երեք մենք ստացանք նաև Արմեն Չարչյանի վերաբերյալ միջնորդությունը, դրանց առաջ հետաքրքիր է, որ դատախազությունը հայտարարություններ տարածել երեք միջնորդագրերի մասին, մենք ստացել էինք երկուսը, բանից պարզվեց, որ երրորդը գաղտնի է, ու ամենազավեշտը որն է, այդ գաղտնի միջնորդագիրը փաստորեն իրավունք չունի ծանոթանալու Սեյրան Օհանյանը, որովհետև պետական գաղտնիքի թույլտվություն նրան չեն տվել, այսինքն մերժել է թույլտվությունը, բայց նաև ներկայացրել են միջնորդությունը որպես գաղտնի նյութ, և մարդը, ում մեղադրանք է ներկայացնում, այդ մարդը իրավունք չունի ծանոթանալու այդ մեղադրանքի ծավալին և պաշտպանվելու համապատասխան ձևով, որ ինքն նվազագույն պաշտպանություն իրականացնելու։ Իհարկե մենք պատգամավորներով, մեր խմբակցության պատգամավորներով, նրանք ովքեր ունեն թույլտվությունը, ծանոթացել ենք արդեն, ես հիմա եթերում չեմ հրապարակի բաներ, որոնք որ գաղտնիքի, պետական գաղտնիքի մասին այսօրվա և նաև են նախագիծը, որ ներկայացվել է այլանդակության սահմաններում սահմանափակում է, հրապարակում է, բայց պետք է արձանագրեմ մեկ կարևոր բան, որ նույնիսկ այդ գաղտնի նյութերով ներկայացված միջնորդագիրը դատարկապահանությունը և նպատակը մեկն է,
հնարավորինս հեղինակազրկել ազգային բանակ կայացած մարդկանց, հայրենիքի պաշտպանության դիրքերում կանգնած մարդկանց։ Իսկ այն երկու միջնորդագիրը վերաբերում են տնտեսական երկու գործարքների, որի մեջ պաշտպանության նախարարությունը որոշակի այսպես առնչվում է, հա, կամ Սերանոյանը որպես պաշտպանության նախարար որոշակի թույլտվություններ կամ գործարքների կատարման հանձնարարականներ է տվել։ Որևէ ձևով հիմնավորված չկա Սերան Օհանյանի քրեորեն պատժելի այնպիսի առարկա անելը, որտեղ որ մարդը, չգիտեմ, կոռուպցիոն հանցագործություն կամ ինչ-որ մի նեղ խմբային շահերից ելնելով ինչ-որ մի քայլ արել, փորձում են այս մարդիկ սրանով այդ գործողությունը ձեռնարկելով նորից եմ կրկնում թիրախավորել, իրենք քվեարկելու են, որ անձեռնմխելիությունից զրկվի և քրեական հետապնդումը հարուցվի։ Որևէ այստեղ բան չունենք մենք, թող հարուցվի, բայց խոսքը նրա մասին է, որ այսօրվա քնչական ծառայությունը, ուժային կառույցները, դատախազությունը ոչ թե արտարադատության հետևից են գնում, այլ գնում են անձին նսեմացնելու, ազգային արժեքները ոչնչացնելու հետևից։ Անձանց, որոնք կապված են բանակի հետ։ Այո։ Եկեք հիշենք, երբ Փաշինյանը եկավ իշխանության, Մանվել Գրիգորյանը թիրախավորվեց, եւ ինչ եղավ Մանվել Գրիգորյանի հետ, թեև միչև հիմա Փաշինյանի իշխանությունը արդեն 4 թե 5 տարի է նրանք իշխանություն են, քրեական գործով հաստատված չէ, որ Մանվել Գրիգորյանը տուշոնկա գողացող էր, հա։ Հիմա նույնը կապ բռնել մարդկանց, որոնք բանակի ողնաշարի հետ կապ ունեն։ Ճիշտ է։ Սրանք որ եկան իշխանության, առաջին թիրախը ազգային բանակն էր, մեր հայոց բանակն էր, ոչ միայն Մանվել Գրիգորյանի, ոչ միայն Ռոբերտ Քոչարյանի, բոլոր են մարդիկ, ովքեր որ որևէ ձևով նպաստել էին բանակի կայացմանը, նույնիսկ եթե չեմ սխալվում, կհիշեք էլ, որ ինչպես էին բացասական անդրադառնում, նույնիսկ Վազգեն Սարգսյանի հասեին, արտահայտելով տարբեր բաներ, հա։ Եվ բանակը թիրախ դարձնելով, քրեական հարյուրավոր հատորներով գործեր հարուցեցին բանակի գեներալների եւ այլ եւ այլնի անձանց նկատմամբ։ Բոլոր են անձանց, ովքեր որ բանակում եղել են կամ կա։ Միգուցե այդ անձանցից շատերը քաղաքացիական կյանքում, այո, որոշակի խախտումներ թույլ են տվել, ես չեմ էլ բացառում դա։ Բայց հարվածել մարդկանց նրա համար, որ իրենք բանակ են կայացրել, նույն Խաչատուրովին, հա, այս ամենը ցույց է տալիս, որ իրենց թիրախը մեր անվտանգության թիվ 1 երաշխավոր բանակը թույլատրել ոչնչացնել ազգային Դալիևի պահանջն է։ Մեկ անգամ չէ, որ ասել է Հայաստանը պետք է բանակ չունենա։ Այո, եւ սրանք կատարում են հենց այդ պահանջները։ Սրանք սպասարկում են Ալիև Էրդողանյան ծրագիրը։ Սա պարզ է եւ արդեն բոլորին է, կարծում եմ, հայտնի։ Մեր գլխավոր խնդիրը նաեւ ինչու՞ն է, որ հանրության են հատվածը, որը թյուրիմացաբար ենթադրում է, թե Նիկոլ Փաշինյանը միամտորեն հայտնվել է մի վիճակում, որտեղ ստիպված է կատարելու այդ ամենը, այդ մարդկանց նաև աչքերը բացվի, որ տեսնեն, որ չէ, սա հետևողականորեն այդ քաղաքականությունը տանում, մի վարկյան անգամ հետ չի կանգնում իր այդ նպատակից, հա, ասենք, եթե նա լիներ վախեցած Ալիևից կամ Էրդողանից, այլ ոչ թե այլ շահագրգռվածությամբ դրսևորվեր, ապա մի պահ գոնե կանգներ կասեր, ժողովուրդ ջան, ինձ ուշ տվեք, ես գնամ Ալիևի աչքը հանեմ։ Բայց ինքը, քանի որ ոչ թե վախենում է, այլ խոնարհաբար կատարում է այդ ծրագիրը, այստեղ այլ ենթադրությունների տեղի կարծում տալիս։ Պարոն Մինասյան, գալով հարցի երկրորդ հատվածին, ինչու որոշեցին սահմանադրական դատարան չդիմել եւ ձեզ մանդատներից, աշխատավարձերից չզրկել։ Անպայման հիմա կանդրադառնան դրան, բայց ավարտեմ առաջին հարցի շրջանակներում։ Տեսեք, մենք նաեւ 2021 թվականի, երբ որ խորհրդարանում խմբակցությունը ձևավորվում էր, ունեինք 3 падգամավոր, չէ, որոնք որ կալանավորված էին եւ որոնց մի կեր կարողացանք նաև եվրոպական համապատասխան կառույցների նաև կարծիքների հիման վրա սահմանադրական դատարանով ճանաչվեց այդ նորմերը հակասահմանադրական, կարողացանք բերել, դուրս հանել մարդկանց այդ իրավիճակից։ Նույնը հիմա մի նոր թափով տանում են իրենք եւ տանում են որպես պատգամավոր նախ անձեռնմխելիությունից զրկելու մեխանիզմի, ոչ պատգամավորներին էլ նկատմամբ էլ ապօրինի քրեական հետապնդումներ հարուցելով, կալանավորելով, մեր Արարատի մարզի օրինակներն են դրա վառ օրինակներ եւ այլն։ Հիմա գանք պատգամավորների անձեռնմխելիության մանդատների զրկման հարցին։ Ես բազմից ասել եմ, ես շատ ուրախ կլինեմ եւ իսկապես գովելի կլինի, որ օրինակ իմ մասով
վերցնել քաղաքացիական պայմանագիրը եւ մտնի համանդրական դատարան։ Բայց ոչ թե կոնկրետ անձի զուտ ֆորմալ առումով այսքան քվեարկությունից բացակայել է, թե չէ, այլ ընդհանրապես համանդրական այդ նորմը վերլուծելու առումով։ Միջազգային պարլամենտարիզմի փորձը բերելու մեր երկիր։ Իսկ միջազգային պարլամենտարիզմի փորձը շատ պարզ բան է ասում։ Ասում է, ընդդիմությունը որպես քաղաքական համարժեք հարված կարող է քաղաքական բոյկոտի ինստիտուտ օգտագործել։ Երբ որ իշխանությունը ապա լեգիտիմացնում է օրենսդիր մարմինը։ Մենք բազմիցս սականատես ենք եղել, ինչպես է ապա լեգիտիմացնում։ Սկսած նրանից, որ ինքը իր քաղաքական թիմի անդամին դարձնում է ՍԴ-ի դատավոր, դարձնում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, որ ինքն իրեն ընտրում է, անդամ, դարձնում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, ընդ որում իր ձայնով ինքը ընտրվում է, իսկ ինքն իրան նշանակում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, կամ ընդդիմության օրինական առաջարկներին, որ արտահերտնից հրավիրվի, չի գալիս, չի հավաքվում, չի քննարկվում, ընդդիմության ներկայացած թեկնածուներին չի թողում նույնիսկ հասնեն լիագումար նիստի օրակարգ, որպեսզի հանրությունը տեսնի, թե այս մարդը ինչ արժանիքներ ունի, արդյոք արժի որ այս մարդն ընտրել այս կամ այն պետական ոչ քաղաքական պաշտոնի, այս ամեն գործողություններին որպես համարժեք քայլ, ու ամենակարևոր իհարկե, որ մեր անվտանգության օրակարգերի փոխարեն իրենք բերում են իրենց այլանդակ օրակարգերը, հա, ասենք աշխատավարձ, պարգևատրում, այս հարցերն են բերվում։ Պետական գաղտնիքի մասին օրենք հիմա կանդրադառնանք։ Պետական գաղտնիքը դա մի այլանդակ սխեմա է, որին եթե անհրաժեշտություն գտնենք կանդրադառնանք։ Եվ մենք ասել ենք, որ այս օրակարգերը առաջնայինը չեն։ Օրակարգ անվտանգություններ, այո, մենք հասկանում ենք, որ մեր ժողովրդի սոցիալ-կենցաղային պայմանների բազմաթիվ հարցեր նույնպես պետք է քննարկվեն, բայց այդ ամենը բխում է անվտանգությունից։ Եվ այդ օրինակները պատահական չէ, էլի, որ իշխան ուզում է տունդ սարքի։ Եթե անվտանգություն չկա, թուրքը մտնելու է տունդ, վաղ է տունն էլ առնելու ձեռքից, ինչպես որ մենք տեսանք Արցախի հսկայական տարածքները, ասենք Դաշնակցության համաշխարհային կառույցի ջանքերով քանի կիլոմետր ճանապարհ ու գյուղեր կառուցվեցին, բնակավայրեր ստեղծվեցին, որոնք հանձնվեցին պատրաստի, մեկ գրիչի հարվածով հանձնվեց թշնամուն այս իշխանության կողմից։ Այսինքն մենք հասկանում ենք, չէ՞, որ եթե չկա անվտանգություն, նման որևէ կենցաղային, սոցիալական, նույնիսկ իշխան էլ կենսական նշանակության ճանապարհի հարցը լինի, ինքը ոչ մի բան է, եթե այդ անվտանգության համակարգը ընդհանուր չկա։ Եվ հետևաբար իրավական, քաղաքական, բարոյական առումով այն, ինչ որ իշխանությունը պատգամավորներին մանդատից զրկման որպես մահակի օգտագործում, մենք համարում ենք ստորացուցիչ քայլ, ստորացուցիչ պահվածք իշխանության կողմից, եւ չի բացառում, որ մենք ինքներս մտնենք համանդրական դատարան վիճարկելու ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 156-րդ հոդվածի կանոնների համապատասխանությունը համանդրության եւ միջազգային պարլամենտարիզմի փորձին։ Ի վերջո մենք պետք է մի օր կտրենք այդ գիծը, էլի, զրկենք այս մարդկանց եւ ոչ միայն սրանք, բոլոր ժամանակների մեծամասնությանը զրկենք սա որպես մահակ օգտագործելու հնարավորություն։ Պարոն Մինասյան, բայց համանդրական դատարանն ունի այն տեսքը, որը ցանկացել է Նիկոլ Փաշինյանը։ Ճիշտ է, եւ թող իրենք իրենց ձեռքով իրենց ճակատի դաժվածքը բացեն։ Եթե իրենք շարժվելու են նույն ճանապարհով, ինչ ճանապարհով որ շարժվում է դավաճան ռեժիմը, թող իրենք էլ բացեն իրենց ճակատը։ Հակառակ դեպքում թող իրենք օրինակ պարզաբանեն եւ տան միջազգային պարլամենտարիզմի տրված գնահատականը։ Իդեպ ստեղ մի փոքր դրվակ իլ անդրադառնամ, քաղաքական բոյկոտ հասկացությունը, որի համար այս իշխանությունը անդադ ասում է ձեզ մանդատներից կզրկենք, այդ մանդատներն էլ իրանց գլուխն ուտեն, իդեպ աշխատավարձի մասով էլ որ այդքան ասում են, դրանք այնքան սրիկա են, որ նույնիսկ չեն էլ համարձակվում ճշմարտությունը ասել։ Մեր նիստերի բացակայած օրերի համար աշխատավարձը պահում են, այսինքն պատգամավորները Հայաստան խմբակցության միջին հաշվով ստացել են իրենց վարձատրության 40%-ի չափով, այն որ իրենք ասում են աշխատավարձեր են ստանում եւ այլն, այդ աշխատավարձն է պահել են, տարել են, իրենց են պարգևատրել։ Այո, միայն իրենք պարգևատրվեցին։ Հիմա քաղաքական բոյկոտ հասկացությունը առաջին անգամ մեր օրենսդրության մեջ 2004 թվականին է մտել։
Երբ որ հիշում եք արտարություն դաշինքը, որ չէր գալիս նիստերի, այն ժամանակ քաղաքական մեծամասնությունը Ռաֆիկ Պետրոսյանի, լուսավոկի Ռաֆիկ Պետրոսյանը, ով պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահն էր, ինքը նաև այդ նախագծի որպես հեղինակ ներկայացրեց մի լուծում, որի համաձայն քաղաքական բոյկոտը պետք է ձևակերպվի նաև օրենսդրական մակարդակով։ Եվ երբ որ հետևում եք ազգային ժողովի մեծ քննարկումներին, այդ թվում նաև այսօրվա կարկառուն ԿՊ-յական դրոշը վերցրած Գուրգեն Արսենյանի խոսքերին, մի տեսնում եք, ինքը մոռացել է նաև, որ այս երկրի թիվ 1 կազմակերպված որպես բիզնես ծրագիր ընտրական գործընթացի հեղինակն է, ինքը մոռացել է, որ ինքը եղել է իշխանություն, ինքը այսօր սենց հետևողականորեն հակահայերին պաշտպանում է, հակա արցախյան այս տրամադրությունները սերմանում է, նաև թուրքերին, ասում է թուրքերը երբեք մեր անվտանգության սպառնալիքը չեն, պրոթուրքական և պրոադրբեջանական թեզեր անընդհատ տարածում է, մոռանալով, որ ինքը եղել է իշխանության մեջ և նույն ջերմեռանդությամբ պաշտպանում էր այդ իշխանական թեզերը, և նույն ջերմեռանդությամբ քծվում էր այս կամ այն իշխանության գիրկը։ Պարոն Մինասյան, եւ վերջում կուզեմ անդրադառնանք պետական գաղտնիքի մասին օրենքում փոփոխությանը։ Տեսեք, այն ընթացքում, երբ Արցախում ապրող մեր հայրենակիցները ադրբեջանական բլոկադայի պայմաններում ապրում են կիսասոված, հոսանք չունեն, գազ չունեն, ծանրագույն պայմաններում են ապրում, քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները քննարկում էին պետական գաղտնիքի մասին օրենքում փոփոխություն, օրենքի նախագծի քննարկման ինքս հետևել եմ, դուք ներկայացնում էիք հիմնավորումներ, թե ինչու չպետք է իրականացնել այդ փոփոխությունը։ Նախ, ինչու իշխանության համար պետական գաղտնիքի մասին օրենքը դարձավ առաջնահերթություն, որ որոշվեց հունվարի առաջին քարորիայում դա բերել, քննարկել։ Նախ հարցնագրենք, որ այս օրենքին նախորդել էր մեկ այլ փոփոխություն գործող օրենսդրության մեջ, որով փորձ արվեց, ոչ թե փորձ արվեց, քաղաքական մեծամասնությունը ազգային անվտանգության ծառայության ղեկավարությանը տվեց իրավունք առանց գաղտնազերծման ցանկացած գաղտնի, պետական գաղտնիք պարունակող փաստաթուղթ ոչնչացնելու։ Ասում են կրիչների տեղ վրա տեղ չկա, էլ տեղի խնդիր ունեն։ Սա շատ պրիմիտիվ բացատրություն է, որտեղ թվայնացման այս տարում նման բացատրությունը ուղղակի ծիծաղ առաջացնում, բայց շատ ավելի խորքային բանկը, այսինքն բոլոր հնարավոր թշնամորակարգերը սպասարկող անձանց, գործակալների, հայ ժողովրդի թշնամիների վերաբերյալ տվյալները ոչնչացնելու ուղիղ պատուհան է բացվել, այդ թվում նաև այն անձինք, ովքեր որ այսօր իշխանության մեջ կարող են լինել և այդ իշխանության շրջանակներում լծակներ ունենալով վնասում են մեր պետականությանը, այս մարդկանց, որպեսզի վերաբերյալ տվյալները ոչնչացվի, շատ պարզ բան է արված, տրվել է իրավունքը, որպեսզի իրենք կարողանան վերացնել դա, որովհետև շատ նույնիսկ այսօրվա падգամավորների, կառավարության անդամների, գործադիր իշխանության լծակներ ունեցող շատ մարդկանց վերաբերյալ ես խորը կասկածներ ունեմ և հիմնավոր կասկածներ ունեմ, որ այդ մարդիկ գործակալներ են, եթե ազգային անվտանգության ծառայությունը օրինակ ունի այդպիսի տվյալներ ընդդիմության հասցեին, ճիշտ կլինի, որ նաև այդ տվյալները հրապարակվեն, նաև գործողություններ ձեռնարկվեն, բայց քանի որ դա չի արվում, նշանակում է իրենք փորձում են մաքրել իրենց դավաճանական խմբակի շրջանակները, հետքերը ոչնչացնելով փաստաթղթերը, միանշանակ, որտեղ այդ ուրիշ բացատրություն, այն էլ հապշտապ ձևով արագընթաց կարգով նման լիազորություն տալը անբացատրելի է, հիմա բերել են մայր օրենք պետական գաղտնիքի մասին, պետական գաղտնիքի համակարգը, որ պետք է փոփոխության ենթարկվի, միանշանակ է, որտեղ այո 96 թվականին ընդունված օրենք է, բազմաթիվ նոր իրողություններ կան եւ այլն, բայց հարցը նա է, թե դեպի ուր փոխվի, դեպի պետականությունը ուժեղացնելու կողմը փոխվի, թե դեպի պետականությունը թուլացնելու, իրենք դեպի ո՞ր կողմը փոխեցին, իրենք տեղափոխում են հիմա այս նոր փոփոխություններով դեպի պետականությունը թուլացնելու կողմը, ինչով է արտահայտվում դա, առաջին հայացքից թվում է, թե ուժեղանում է պետական գաղտնիքի պահպանության համակարգը, բայց ուղիղ հակառակն է տեղի ունենում, իրենք պետական գաղտնիք հասկացությունը ընդլայնել են այն ծավալի, որ անհասկանալի է, թե ի վերջո որն է պետական գաղտնիք, այսինքն ծառայողական գաղտնիքը եւս պետական գաղտնիք, ծառայողական գաղտնիք իրանք վերափոխել են սահմանափակ շրջանակներով օգտագործման տեղեկատվության, բայց պետական գաղտնիք հասկացությունը այնպեսի սահմանում են տվել, որ ամեն ինչ
մտնում է պետական գաղտնիքի մեջ։ Պետական գաղտնիքի համարում ցանկացած բան, որը կհամարվի պետական գաղտնիք։ Ով է համարում պետական գաղտնիք ցանկացած գերատեսչության ղեկավար, որը գերատեսչական ցանկով կնշի, որ այս տեղեկատվությունը պետական գաղտնիք է։ Ինչպես դա պետք է հիմնավորի, ինքը կարող է նշել, որ այս տեղեկությունը իմ կարծիքով պետական գաղտնիք է, որովհետև սպառնում է ազգային շահերին, հետևաբար կհամարվի պետական գաղտնիք։ Իսկ ո՞նց է չափում ազգային շահը։ Սպառնում է թե ոչ։ Այո, ազգային շահն է թե ոչ։ Այո, եւ ինչպես պիտի չափես դա, չկա ոչ մի բան, ոչինչ։ Մյուս խնդիրը, իսկ ովքեր իրավունք ունեն այդ պետական գաղտնիքից ծանոթանալու։ Օտարերկրյա քաղաքացիներ եւ այլ մցրել են այս ամենը։ Ձևակերպում մի էսպիսի ձևակերպում էլ է տված, որ գիտական հետազոտություններ իրականացնող անձինք։ Հիմա հարց։ Օրինակ մենք տեղյակ ենք, չէ՞, որ բազմաթիվ օտարերկրյա ֆոնդեր ֆինանսավորում են եւ Հայաստանում այս կամ այն բուհական հաստատության կամ ակադեմիական հաստատության միջոցով իրականացվում են հետազոտություններ, որոնք գիտական հետազոտություններ են։ Ստացվում է, որ ուղիղ ճանապարհը պատուհան է բացվում, եւս մեկ արտոնօրինական ճանապարհ, պետական ազգային անվտանգության սպառնացող գաղտնիքները ստանալու օրինական ճանապարհով ձևակերպելու օտարերկրյա քաղաքացին, օրինակ, կարող է գալ Հայաստան, հայաստանյան կազմակերպությունում աշխատել, դիմել եւ ստանալ պետական գաղտնիք։ Նախկինում նա չէր կարող, նա պետք է 3 տարի բնակվեր Հայաստանում, ունենար կացության իրավունք։ Առանց գալու, առանց բնակվելու, առանց հիմա հեշտ ու հանգիստ կարող։ Հիմա հեշտ ըստ էս օրենքի։ Այո, այս փոփոխության, այս փոփոխության կարող է դա անել։ Մյուսը, տեսեք, ասում է օրինակ ազգային ժողովի պատգամավորը պետք է ստանա թույլտվություն։ Ու ես չեմ առարկում, հա, բայց եթե ստացել է թույլտվություն, ուրեմն պետք է պաշաճորեն այդ տեղեկատվությունը հասանելի լինի։ Մենք այսօր ստացել ենք թույլտվություն այսօրվա նույնիսկ գործող համակարգում, բայց երբ որ դիմում ենք, ասում ենք, տվեք այս տեղեկությունը, որը գաղտնի տեղեկությունը, եւ մենք ունենք այդ թույլտվությունը, մերժում ենք գերատեսչության պատասխանատուները, թե պետական գաղտնիք, ասում ենք, երբ որ ասում ենք ունենք այդ թույլտվությունը, ասում ենք կապ չունի, ես չեմ տալիս։ Բայց հետաքրքիր նորամուծություն է մտել։ Մտել է, որ Հանրապետության նախագահը, վարչապետը եւ ազգային ժողովի նախագահը օրենքի ուժով ստանում են այդ թույլտվություն։ Այդ թույլտվությունը ստացող պատգամավորը ընդ որում կամ ցանկացած քաղաքացի պետք է օրինակ բժշկական որոշակի երաշխավորություն ունենա։ Չնայած այսօրվա հայացին դա էլ չի հետևում, էլի չի, երբ որ օրինակ գրած է շիզոֆրենիա եւ տարապող մարդուն չպետք է տրվի։ Եվ երբ որ հարցում եմ, ասում եմ, բա ո՞նց եք որոշում, այդ մարդը շիզոֆրենիայով տարապում է թե չէ։ Գոնե տալուց առաջ ասեք գնա բժշկական փորձակնություն մի հատարա։ Ասում եմ, չէ, մենք նայում ենք բանում, տվյալների բազայում ինքը գրանցված է թե չէ։ Լավ, այդ դեպքում ստացվում է, որ մարդը, եթե բարեխիղճ չի ու շիզոֆրենիկ է, ինքը կարա հանգիստ ստանա այդ թույլտվությունը, որտեղ այդ բազայում չկա։ Բայց ամենակարևորը, եթե դուք պատգամավորին ներկայացնում եք նման պահանջ, պատգամավորի ընտրվող, պատգամավորի կողմից ընտրվող անձին ինչի՞ չեք ներկայացնում։ Օրինակ նախագահին, արժանախագահին, վարչապետին։ Վարչապետի պահվածքը նայում ես, առողջական լիքը հարցեր են, չէ՞, առաջանում։ Օրինակ իմ համար հարց է առաջացել, այս մարդը այդ տեղեկանքներն ունի թե չունի։ Եվ ի վերջո բոլորը տեսնում են, չէ՞, այդ վիճակը, կամ նախագահը։ Թող մի հատ ներկայացնեն, հրապարակեն, ասեն, տեսեք, մենք բավարարում ենք այս առողջական պայմաններին։ Շիզոֆրենիկ չենք, ալկոհոլիզմով չենք տարապում, թմրանյութեր չենք օգտագործում, եւ բազմաթիվ ընդ բաներ կա, էլի, առողջական։ Նպատակը խոշոր հաշվով ինչին են տանում պետությունը։ Ազգային անվտանգության խնդիր ունեցող երկիր ենք, շրջապատված Թուրքիայով եւ Ադրբեջանով։ Ադրբեջանական զորքը մտել է մեր տարածքի ներս, ամրապնդվել է, դուրս էլ չի գալիս, եւ նման խնդիրներով երկրում պետական գաղտնիք դեպիս հեշտ ու հասանելի է դառնում շատերին։ Նպատակը, ես չեմ բացառում, որ կան ազնիվ մղումներ նաեւ այն մարդկանց մեջ, ովքեր աշխատել են այս նախագծի սկզբնական փաթեթի վրա։ Բայց նաեւ քաղաքական որոշումները, որոնք որ կայացվել են, այլանդակել են ամբողջ համակարգը։ Հիմա այս նոր համակարգով, երբ որ այս ռիսկերի մասին ասում ենք, հա, սկսած իրավականից ավարտված քաղաքական ռիսկերի արկայությամբ, երբ որ ասում ենք, իրանք ասում են, բայց չեք վստահում մեզ, հա, արդեն չենք վստահում ձեզ, որովհետև մեր աչքի առաջ տեսնում ենք, թե ինչ է կատարում։ Մեր աչքի առաջ թուրքական նորակարգը սպասարկող ազգային ժողովի պատգամավորին դուք թույլատրում եք ամեն ինչ։ Թույլատրում եք։ Եթե դուք ունեք
Այս մարդու վերաբերյալ տեղեկություն, որ այս մարդը ազգային շահերին սպառնացող գործողություն է կատարում, ինչի ձեռքը չեք բռնում, ինչի չեք կասեցնում, մի հատ գրառման համար Գեղամ Մանուկյանին օդ էին հանում քրդերի հետ կապված, բայց ինքն էլ էր ազգային անվտանգության հարց, բայց այն մյուս պատգամավորներին, որոնք որ գիշեր ցերեկ Հայաստանի և Արցախի վերաբերյալ ամենաայլանդակ գրառումներն են անում, որ Արցախը երբեք Հայաստանի մաս չի եղել, որ Արցախը միշտ եղել է Ադրբեջանի, Արցախը կորցնենք թե Հայաստանը, Արցախը կորցնենք թե, սրանք ազգային անվտանգության սպառնալիքներ չեն, բայց ազգային անվտանգության շահերին չի սպառնում դրանց վարքագիծը։ Եվ վերջում, պարոն Մինասյան, հարցազրույցը սկսեցինք Արցախով, ավարտենք նաև Արցախով, ձեր վերլուծությունն ինչ է ցույց տալիս, երբ եւ ինչի գնով կբացվի Արցախը մայր Հայաստանին կապող այս միակ կյանքի ճանապարհը։ Տոկնությունն ու համառությունը մեր Արցախի քույրերի ու եղբայրների ստիպելու է, որպեսզի Ադրբեջանը ի վերջո հասկանա, գիտակցի, որ Նիկոլ Փաշինյանի դավաճանական իշխանության հետ պայմանավորվածությունով չէ, որ կարող է շրջափակումը անվերջ պահել։ Սա մեկ վարձանագրում իմ համար։ Երկրորդ կարևորը, որ մեր ժողովրդի դիմադրողականությունը հենց այս ոլորտում պետք է երևա, որում ոչ միայն եւ ոչ այնքան հումանիտար ճգնաժամի ֆոնի վրա, որքան ինքնակազմակերպման եւ ինքնապաշտպանության համակարգերը գործի դնելով, որպես հետագայում նաեւ սենց բաները բացառվեն, ու ամենակարևորը, վերականգնելով մեր արտաքին դաշինքների հետ համագործակցությունը նոր մակարդակի բարձրացնելու ճանապարհով, դա թե Ռուսաստանն է, թե Իրանն է, թե Հնդկաստանն է, այսինքն նաեւ աշխարհագրական տեսանկյունից մենք կարիք ունենք մի նոր որակի արտաքին անվտանգության համակարգի ձևավորման։ Շնորհակալ եմ։ Ես նույնպես։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես զրուցում էի Արծվիկ Մինասյանի հետ, ցտեսություն։